Արդյոք ստացել եք պետության կողմից տրվող 200 լարի օգնություն։ Բայց երեք երեք։ Ինչի վրա եք օգտագործել, երեքի վրա կոնկրետ է։ Ես փող դիաս վրա։ Երեքին դպրոցի համար դիտեք։ Դրոցի համար, դիտեք, բարև բաներ եք դնա։ Ես ձևնա չի, ձևնա չի, գույնա չեմ դիսի։ Երեքեք ունի, թորներ ունի։ Թորնի, դրանց էլ է ձեր թորնիկը։ Ջարդյան, ես այդ թորներին ոչ ձերով չեմ դիսի։ Երեքի համար։ SMS նամակ ստացել եք այդ։ Ամսը մեկից միջասենով նստեր դիգի, ամեն նստես, նստես։ Երեխու դպրոցի համար։ Կոշիկ, շոր, մեկ, տետրակով։ Բայց այսօր, հենց այսօր էր նստել փողը։ Չէ, ամսին դիստեր։ Հա։ Այսօր նոր ստացել։ Չէ, անոչ։ Նոր պասպորտս վերցնեմ, նոր հաշվի համար ստացել։ Ինչ եք օգտագործել։ Երեխուքի համար։ Ինչ։ Նման բան է ստացել։